Այս գիշեր հզոր երկրաշարժ է տեղի ունեցել Թուրքիայի հարավարևելքում, Սիրիայի հետ սահմանի մոտ ժամը 9:00-ի դրությամբ Թուրքիայում հայտնաբերվել է 76 մահացած դի, Սիրիայում ավելի քան 100-ի։ Փլատակները մաքրվում են, զոհերի թիվն աճում է։ Թուրքիայում և Սիրիայում հարյուրավոր շենքեր են ավերվել։ Երկրաբանական ծառայությունը հայտնել է, որ 7.8 մագնիտուտով երկրաշարժը տեղի է ունեցել տեղական ժամանակով 4:17-ին Գազիանթեփ քաղաքի մոտակայքում 17.9 կիլոմետր խորության վրա։ Առնվազն 22 հետ ցնցում է եղել, ամենահզորը 6.6 մագնիտուտով։ Թուրքիայում տագնապային մակարդակ է հայտարարվել, ինչը ենթադրվում է միջազգային օգնություն։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հայտնել է, որ տուժել է 10 քաղաք՝ Գազիանթեփը, Քահրամանմարշա, Հաթայը, Օսմանիեն և այլը։ Առաջիկա մի քանի ժամվա ընթացքում Վրաստանը Թուրքիա կուղարկի համապատասխան տեխնիկա և փրկարարներ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության աշխատակից կներգրավեն Թուրքիայում երկրաշարժի հետևանքների դեմ պայքարում, այս մասին ասվում է կառավարության տարածած հաղորդագրությունում։ Երկրաշարժի հետևանքով Թուրքիայի և Սիրիայի պաշտոնական տվյալների համաձայն ավելի քան 500 մարդ է զոհվել։